Շնորհակալ եմ քաղաքապետարանին, շնորհակալ եմ Թաթային։ Իրոք հոյակապ համերգ, հոյակապ կազմակերպված։ Ուղղակի մի քիչ звук մեր վատ настройка արած։ Ասենք այն բաշնյան, որ կանգնած էր, լույսերը վրեն որ կա, էկրանը որ վրեն է ամրացրած։ Դրա մոտ ոչ դուդուկն էր լսվում, ոչ զուռնան էր լսվում։ Մի անգամ զուռնա լսվեց, թե երկու անգամ։ Մնացած անգամները չէր լսվում։ Ճիշտ չէին настройքերն արել էլի, այդ звуковой օպերատորները։ Դե դա քաղաքապետարանի խնդիրը չի, դա արդեն звуковой օպերատորի խնդիրն է։ Թող երգիչները ուշադրություն դարձնեն։ Հա, այդ ամեն ինչի համար իհարկե անչափ շնորհակալություն։ Вообще Երևանս իմ առաջին սերն է ու վերջին սերս է։ Բայց այն ինչ որ ես տեսա համերգից հետո, ինձ պրոստը սպանեց առանց դանակ։ Հեսա ցույց կտամ։ Գիտեք ինչ եմ մտածում։ Երևի բոլոր երկրներում է էլի սենց։ Ասենք որ համերգ ա լինում, այս տեսակ հետևանք ա լինում, հա, համերգից հետո։ Ինձ գրեք էլի արտերկրի ժողովուրդ։ Ինձ մի հատ ասեք էլի, էս նորմալ ա ամեն համերգից հետո։ Թե մենակ մեր մոտ ա սենց։ Ուզեմ հասկանամ, ջղայնանա, թե ոնց։ Երեխեք, даже եթե աշխարհի բոլոր երկրներում սենց երևույթ կա, այդքան դժվար ա ձեր բերած շշերը, ձեր բերած բաժակները, հա, ձեր հետ տանեք էլի։ Ասենք, էս ինչ ա էլի։ Յախք։ Խի էլի։ Երևանի տոնին եք եկել։ Եկաք թափիկ, թափրտիկ, չասեմ ինչ արիք, ու աշեցան եղաք։ Սենց բան են անում։ Էս ինչ ա։ Էս ինչ խոզնոց ա։ Օրս արև։ Երևանի ծնունդը շնորհավորեցին ու աշեցան եղան։ Արա լավ էլի մարդ եղեք։ Սենց բան կրի, հա, էս ինչ։ Հենց որ մուսորնոցին, այն որ պաժառ էր ընկել, տեղափոխել են բան, անուն ինչ ա, հրապարակ։ Նստի։ Չորս կողմ է ժողովուրդ ջան։ Սրանք էլ բանը լավություն են արել, էլի պակետի մեջ են լցրել, բայց թողել են, որ իրանց հարևանը իրանց հետևից գա տանի։ Ընդ նայեք։ Խոզեր։ Խոզեր։ 2 ժամ չդիմացաք, չլակեք, չուտեք, չէ՞։ Նորմալ քեֆ անեք։ Առանց ուտելու, առանց լակելու։ Որ խոզի նման չթափեիք ձեզնից հետո։ Յախք։ Դե ոնց կարելի է սենց։ Ահա որ եք ժողովուրդ։ Ահա որ լստե, լնդե վիճակը քաղաքի։ Տիրում են արել քաղաքը։ Օրս արև։ Բանա, անձրևի փոխարեն շիշա իջել վերևից։ Ամոթել արա։ Խնդրեմ, մարդը շալակած մուսորը տանում ա։ Նայեք, նայեք, նայեք։ Արդեն գիշերով մաքրում են։ Քաղաքապետարանը տեղյակ ա ժողովրդից հետո ինչ ա մնալու այստեղ։ Որ հեսա Երևանը մի հատ լավ մխտրելու են, շնորհավոր են, էլի։ Նոր էթան։ Արա լավ է։ Ուզում եմ աշխարհի բոլոր երկրներում, կրկնում եմ, նույնը լինի, նույն երևույթը լինի։ Իմ համար էսի անընդունելի է։ Ձեր բաժակը չեք կարում, ձեր պահեք ձեր ձեռը։ Իսկ եթե գիտեք, որ հավես չեք ունենալու, պահեք, խեք բաժակով գալիս։ Իսկ եթե всё-таки եկել եք, դրեք ձեր դեմը ասֆալտին։ Հետո էլ ձեր հետ վերցրեք ու տարեք, չեմ հասկանում, ինչ պահվածք ա։ Այ մի հատ քամին ելներ էս, սաղ էս բաժակները գլխներին տար։ Այ դա լավ կլիներ։ Այդ ժամանակ մերին կնկարահաներ, կասեր քիչ ա ձեզ։ Օրս արև։ Էս ինչ արա։ Քիչն էլ ա լավ բան։ Ձեր երկիրն արա, հո հարևանի երկիրը չի։ Վատ չշնորհավորեցիք։ Լավ ա, լավ։ Ընտիր շնորհավորեցիք։ Խոզնոց։ Լես վիճակը նայեք։ Լես տե սաղ շիշ ու ալկաշներ։ Հա, հա։ Քեֆ են արել ալկաշները։ Լես տե։ Ստե բոլորմենի մաքուր ա։ Ստե մենք էինք կանգնած։ Իսկ այնտեղ քեֆ անողները, մոտիկները ալկաշներ են եղել, իմ կարծիքով։